Շնորհակալություն, պարոն քաղաքապետ, հարգելի գործընկերներ, իմ հարցը, քանի որ զուգահեռաբար գրանցվեցինք, համարյա թե նման է պարոն Զաքարյանի հարցին, բայց այլ կերպ փորձեմ ձևակերպել, որպեսզի ամբողջական պատասխանը ինչ-որ չափով ստանանք։ Ինձ հետաքրքիր է հողամասի նշանակությունը փոխելու դեպքում, եւ առհասարակ ոչ միայն այս դեպքի մասին է խոսքը, մենք ինչ-որ չափով կարողանում ենք որոշակի մեխանիզմներով ոնց ասեմ վերահսկել, որպեսզի այդ հատվածում ենթադրենք, եթե կան բնակելի շենքեր, այդ բնակելի շենքերի, այդ քաղաքացիների իրավունքները ինչ-որ չափով նաև պահենք, որովհետև լինում են դեպքեր, շատ հաճախ են լինում այդպիսի դեպքեր, երբ որ այդպիսի նշանակությունը փոխելու արդյունքում բազմաբնակարան շենքեր են կառուցվում եւ հարակից շենքերի բնակիչների լուսավորության հարցերն են խաթարվում եւ առհասարակ տեղաշարժի հարցերը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Կոնկրետ դեպքով բազմաբնակարան շենք չի կառուցվելու, բնակելի տուն է նախատեսվում կառուցել, իսկ կառուցելուց առաջ ֆիզիկական կամ իրավաբանական անձին տրամադրվում է ճարտարապետի հատակագծային առաջադրանք, որում հստակ սահմանվում են չափորոշիչները, որ այդ չափորոշիչները պահելու պարագայում թե հարակից բնակելի տների, թե հարակից բնակելի շենքերի բնակիչների իրավունքները չխախտվեն, բոլոր նորմատիվները պահպանվում է տրամադրվող ԱՊԶ-ով։ Որպես արձագանք ոչ միայն բնակելի շենքերի հետ կապված, այլ առհասարակ ցանկացած շինության դեպքում, ես օրինակ դեպք գիտեմ, երբ որ մեզ հավաստիացնում էին հենց կառուցապատողը եւ շինթութությամբ, նաեւ ինքը պետքա կառուցեր մարզադահլիճ, մարզասարքերով եւ այլն, եւ համայնքին նույնիսկ որոշակի, այսպես ասած, հնարություններով համայնքի երեխաները պետքա մասնակցեն եւ այլն, եւ արդյունքում այս պահին հաստացի տնտեսական խանութա, որը վարձովա տվել ու մի քիչ անտրամաբանական է, եթե այսպես կարելի ասել, էլի, այսինքն այդ օրենքի կարգավորումը ես գիտեմ, որը պետք է արվի, ես կարծում եմ պետք է մենք այդ առաջարկը գոնե գործադիի եւ ավական ուժերով անենք, որպեսզի նման դեպքը, կարծում եմ, այդքան էլ բան չի, հասկանալի է, որ կառուցապատողը որոշակի խնդիրներ կարող ունենա եւ իր պլաների չշեղվի, բայց երբ որ նպատակն է փոխվում եւ այդ նպատակով մեզ հավաստիացնում են, որ ենթադրենք մարզասարքերով մարզասրահ է լինելու այդտեղ, եւ մենք ասում ենք, այո, շատ լավ է եւ այլն, եւ փաստացի փաստաթղթերով այդպես է, բայց այսօր տնտեսական խանութ է։ Շնորհակալություն կներեմ։ Շատ շնորհակալ եմ, պարոն Ավանես, ըլ ձեր բարձրացած հարցը շատ, իսկապես շատ կարեւոր եւ ամենամեր այնպես ցավոտ հարցերից է, որովհետեւ քաղաքապետարանը փաստաթղթային ոչ մի լծակ չունի, որպեսի ամրագրի, որ տվյալ տնտեսվարողը, եթե խոստացել է, հա, եկել է եւ ասել է, որ մենք ես մարզասրահ եմ կառուցելու, այնուհետեւ մենք ստիպենք, որ ինքը մարզասրահ լինի, որովհետեւ այնտեղ նշվում է հասարակական նշանակության շինություն եւ վերջ։ Իսկ հասարակականը եւ մարզասրահն է, եւ խանութը, եւ ինչ որ պատկերացնենք հասարակական այդ տիրույթում։ Այստեղ մենք մեր կողմից իհարկե որ հարց ու պատասխանի ժամանակ լիներ նաեւ պարոն Մեշյանին խոսքը կտայի կամ պարոն Սեդոյանին, հա, բայց հիմա երևի չանենք, կարող ենք այդ հարցը հիշեք, նորից բարձացրեք հարց ու պատասխանի ժամանակ, ավելի համապարփակ կանրադառնանք։ Մենք մեր կողմից այդ գործունեությունը սկսել ենք, գործողությունը, բայց մեր դաշտում չէ իսկապես, բայց մենք մեր կողմից այդ ազդակները անթատ ուղարկում ենք, ամենաշատը մեզ է հետաքրքրում։ Մարդիկ գալիս են, խոսք են տալիս, որ այո, կլինի սպորտ դպրոց, մարզասրահ, ինչ-որ մի բան, որ իսկ օգտվեն մեր երիտասարդությունը, ինչու ոչ, նաև միջին և բարձր տարիքի մեր քաղաքացիները, բայց վերջում պարզվում է, որ էլի խանութ է, որից էլի բոլորն են օգտվում, բայց շարժումները ֆիզիկական այդքան շատ չեն։